2020 թվականի նոյեմբերի 10-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում պատերազմի դադարեցման մասին հայտարարությունից հետո մի խումբ քաղաքացիներ հավաքվել էին կառավարության շենքի մոտ, իրենց բողոքն էին արտահայտում։ Ավելի ուշ քաղաքացիների մի խումբ ներխուժեց կառավարության շենք, ոմանք ազգային ժողով, ավելի ուշ կառավարական առանձնատուն։ Ոչնչացվեց գույք, հափշտակվեց կառավարական առանձնատնից որոշ իրեր։ Ինչ ունենք այս դեպքերից 1 տարի անց։ 2020 թվականի նոյեմբերի 10-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցվել էր քրեական գործ։ Ըստ դատախազության հաղորդագրության, նախաքննությամբ ձեռք բերված ապացույցների բավարար համակցությամբ բազմաթիվ անձիկ նշված գործով ներգրավել էին որպես մեղադրյալ։ Զանգվածային անկարգությունների ժամանակ դրանց մասնակիցների կողմից գույք ոչնչացնելու, վնասելու, անձանց նկատմամբ բռնություն գործադրելու կոչերի, ուրիշի գույքի եւ փաստաթղթերի բացահայտ հափշտակությունների վերաբերյալ հարուցված քրեական գործերից մի մասով ազգային անվտանգության ծառայությունը նախաքննության ավարտ հայտարարեց։ Իսկ ահա մի շարք գործերով դերևս ազգային անվտանգության ծառայությունում նախաքննությունը շարունակվում է։ Ըստ ազգային անվտանգության ծառայության կառավարական առանձնատուն էին մտել Արամ Թաթոսյանը, Կարո Ղազարյանը, Սարգիս Օհանյանը, Վանուշ Ղազարյանը։ 2020 թվականի նոյեմբերի 10-ին բնակարան ապօրինի մուտք գործելով կատարել էին ուրիշի գույքի բացահայտ հափշտակություն։ Ըստ ԱԱԾ-ի վերոնշյալ անձիկ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված պատերազմը դադարեցնելու մասին 2020 թվականի նոյեմբերի 10-ին Հայաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև ձեռք բերված համաձայնության վերաբերյալ հայտարարությունը հրապարակվելուց հետո տեղեկանալով, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կառավարության շենքերում եւ պետական նշանակության այլ օբյեկտերում ու հասարակական վայրերում զանգվածային անկարգություններ են կատարվում, Հայաստանի Հանրապետության կառավարության շենքի դիմաց միացել էին հավաքված ամբոխին եւ գնացել կառավարական կեցավայրի մոտ։ Անուհետև Արամ Թաթոսյանը անտեսելով հատուկ պահպանվող օբյեկտի պահպանության ռեժիմը այլոց հետ միասին մուտք գործելով կեցավայր, օգտվելով զանգվածային անկարգությունների մասնակիցների հանցավոր գործողությունների արդյունքում առաջացած իրադրությունից ուրիշի գույքի բացահայտ հափշտակություն կատարելու դիտավորությամբ ապօրինի մուտք էր գործել վարչապետ Նիկոլ Փաշինյանին հատկացված Երևան քաղաքի Ձորափի փողոցի 74 հասցեում գտնվող բնակարան հանդիսացող թիվ 3 առանձնատուն եւ այնտեղ ներխուժած բազմաթիվ անձանց ներկայությամբ երրորդ հարկում գտնվող ննջարաններից մեկից բացահայտ հափշտակություն իրականացրել։ Գործով մեղադրյալներից Արման Թաթոսյանը եւ Սարգիս Օհանյանը միջնորդել էին, որ իրենց մասով դատարանում քննությունը իրականացվի արագացված, հույս ունենալով, որ ընդունելով մեղքը պայմանականորեն պատժից կազատվեն, սակայն հույսերը չարդարացան։ Վերջիններս ճաղերի հետևում են։ Դատարանը Արման Թաթոսյանի եւ Սարգիս Օհանյանին մեղավոր է ճանաչել եւ դատապարտել ազատազրկման 4 տարի ժամկետով։ Իսկ ահա Կարո Ղազարյանի եւ Վանուշ Ղազարյանի մասով գործով նախաքննությունը շարունակվում է։ Տղաները պնդում են, որ իրենք կառավարական առանձնատուն չեն մտել։ Իդեպ, դատավճիռն օրինական ուժի մեջ մտնելուց հետո Ամրուլ լրատվականը տեղեկացավ, որ նախաքննական մամլի 2020 թվականի դեկտեմբերի 22-ի որոշումներով իրեղեն ապացույց ճանաչված Մարիամ Փաշինյանին պատկանող iPhone X տեսակի A1-901 մոդելի բջջային հեռախոսը, դրա ականջակալը, Նիկոլ Փաշինյանին պատկանող Kenneth Cole տեսակի ժամացույցը, Chanel Platinum Egoist տեսակի օծանելիքը եւ այլ օծանելիքներ, ինչպես նաեւ 925 հարգի արծաթե համաձուլվածքից Waldman տեսակի գերմանական գրիչը, որոնք ի պահ են հանձնված տուժողներին, թողնվել է վերջիններիս տնօրինմանը։ Իսկ ահա մյուս ամբաստանյալների մասով դատաքննությունը, ինչպես արդեն նշեցինք, շարունակվում է։ Իրավիճակը բարդ է նաև կառավարության շենք ներխուժած անձանց մասով։ Մասնավորապես Անրի Սեդոյանը, որին մեղադրանք էր առաջադրվել, որ նա 2020 թվականի նոյեմբերի 10-ին Երևան քաղաքում բազմաթիվ անձանց հետ միասին մասնակցել է ջարդելով գույք ոչնչացնելով եւ վնասելով զուգորդված զանգվածային անկարգություններին, ինչպես նաև նախնական համաձայնության գալով Կարեն Մարությանի հետ ապօրինի մուտք էր գործել Հայաստանի Հանրապետության կառավարության շենքի 218, 219 եւ 402 աշխատասենյակներ կատարել է խոշոր չափերով ուրիշի գույքի բացահայտ հափշտակություն։ Ամրուլ լրատվականի հետ զրույցում Անրի Սեդոյանի փաստաբան Արսեն Մկրտչյանն հազանգում է, որ Անրի Սեդոյանը քրեակատարողական հիմնարկում կմահանա, ինչպես եղավ հացբերողի դեպքում։ Նրան խոշտանգում են։ Կոնկրետ կառավարության շենք մուտք գործածների վերաբերյալ երկուսի գործով, որը արդեն դատարանում է, այստեղ մի զավեշտալի իրավիճակ ունենք։ Անրի Սեդոյանը, գիտեք, տառապում է 825 կառավարության այն որոշմամբ հիվանդություններով, դրան էլ գումարած արդեն դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկում վարակվել է կորոնավիրուսով։ Եվ այս պարագայում էլ անգամ դատարանը շարունակաբար չի նշանակում դատաբժշկական փորձաքննություն եւ իմ միջնորդությունը ընդհանրապես
Սեդոյանը հետաձգված է։ Գրել եմ առողջապահության նախարարին, գրել եմ հանձնաժողովի նախագահին, դիմել եմ ՊՕԱԿ-ին, բժշկական ՊՕԱԿ-ին եւ բոլորից ստանում եմ պատասխաններ, ըստ որի դա մեր տիրույթում չէ, որոշումը պետք է ընդունի բացառությամբ։ Արի Սեդոյանը մտել էր կառավարության շենք, ինչ էր արել իր գործողությունները ինչ։ Արի Սեդոյանին մեղսագրվում են այնպիսի արարքներ, որոնք ֆիզիկապես նա չէր կարող կատարել, այսինքն մոտ 2 միլիոն դրամից ավել խմիչքներ, օծանելիքներ, ժամացույցներ հափշտակելու մեջ, մինչդեռ տեսանյութը, որը որ հասանելի է եւ ես նախաքննական գաղտնիք չեմ բացահայտում, ակնհայտ երևում է, որ Արի Սեդոյանի ձեռքին եղել է ընդամենը մեկ փոքրիկ տոպրակ, որի մեջի պարողությունը մեկ բաճկոն էր եւ այդ կանացի բաճկոնը Արի Սեդոյանը անկախ նախաքննական մարմնի ցանկությունից, գիտությունից այդ մասով իրեն մեղադրանք առաջադրված էր չէր եղել, կամովին վերադարձրել է։ Տեսեք, այստեղ կարևորն ինչ է, որ ըստ էության մարդիկ, որոնք որ վրթովել էին եւ վրթովունքի ներքո մտել էին կառավարության շենք, նրանց մեղադրանք է առաջադրվում զանգվածային անկարգությունների մեջ։ Բաճկոն գողացողը ինչ զանգվածային անկարգության սուբյեկտ կարող է ըստ էության լինի եւ սրա ֆոնի վրա մեկ այլ գործի հետ զուգահեռ անցկացնեմ, երբ անձը մեղադրվում է 17 հոգուն մահ պատճառելու մեջ, այսինքն ոչ կոմպետենտ լինելու եւ այս անձին այսօր խրախուսում են, պաշտոն են բարձրացնում, թեկուզ նա գտնվում է քրեական հետապնդման ներքո։ Իսկ 44-օրյա պատերազմի զորամասի հրամանատարի գործողության մասին է, որը որ հիմա լինելով քրեական գործով սուբյեկտ մեղադրել ի տարբերություն Արի Սեդոյանին, նա այսօր պաշտոնի բարձրացում է ստանում կառավարական պարգևների է ներկայացվում, այսինքն այստեղ գործ ունենք երկակի ստանդարտների հետ, նրանք ովքեր մոտ են իշխանությանը, նրանց ում որ իշխանությունը դրական է տրամադրված, դրանց ակնհայտորեն հովանավոր անկախ նրանից ունենք մահ թե ոչ, ի վերջո 17 անձի մահ պատճառած անձը պաշտոնը բարձրանում գտնվում է ստորագրություն չհեռանալու խապաման միջոցի տակ, խոսքս Անդրանիկ Վերանյանի գործի մասին է, որ բավականին ծանր հոդվածով մեղադրանք կա։ Իսկ մի հատ բաճկոն գողացողը մեղադրվում է զանգվածային անկարգությունների մեջ եւ նրան դիտավորյալ դատարանի գիտությամբ եւ ցանկությամբ սպանում են հենց հիմա։ Ես ասում եմ, չէ որ պետությունը պարտավորություն ունի հետևել կալանավորված անձի առողջությանը, եթե նա ազատազրկման մեջ է, եթե դրսի ես վարակվեմ կորոնավիրուսով, դրա պատասխանատվությունը կրում եմ ես հետևանքների հետ միասին, բայց եթե անձին վարակում են քրեակատարողական հիմնարկում, դրա բացասական հետևանքները պետք է կրի պետությունը եւ ես չեմ հասկանում թե այս պետությունը ինչով է մտածում, ինչ ստանդարտներ է կիրառում, ինչ չափորոշիչներ կան, որ մի դեպքում տեսնում եք ակնհայտ դիտավորյալ խոշտանգում սպանելու միտում եւ դա արվում է ոչ ավել ոչ պակաս դատարանի կողմից եւ դա արվում է, ասենք կառավարության կողմից 2 միլիոն դրամ հայց ներկայացնել մի անձի, որը որ ակնհայտորեն տեսանյութի մեջ երևում է, որ դա չի արել եւ մեկը մյուսին բացառող մեղադրանքներ են, եթե կա զանգվածային անկարգություն չէր կարող լինի հափշտակության դիտավորություն, ստեղ երկու դիտավորություն եւ այս մակարդակի, այս որակի քննությունով մենք ուզում ենք ինչ որ խոսենք նրա մասին, որ ապագա կա, ես չեմ կարծում, որ այս ապագան ընտրողների ցանկացած ապագան է, որը որ հիմա տեղի է ունենում։ Այս խոշտանգումների վերջը պետքա տալ, անհապաղ պետքա սրա վերջը տալ։ Ինչ վճիռ է սպասում մյուս մեղադրյալներին, ցույց կտա ժամանակը։ Փաստ է մի բան, ազգային անվտանգության ծառայությունում դեռևս մյուսների մասով մի շարք քննչական գործողություններ են իրականացվում։ Իսկ թե ինչ ճակատագիր է սպասվում, ցույց կտա ժամանակը։